Ասում էիր, որ ամեն ինչ անցել է, շատ ավելի հեշտ է հիմա։ Տեսնում եմ, որ սիրում ես այդ աղջիկան, ինքն էլ ամուսնանում է։ Գոնե մի անգամ, գոնե մի անգամ զգացմունքներիդ մասին ասել ես իրան։ Ո՞վ է քեզ օգնել, կամ ո՞վ է քեզ աշխատանքի տեղավորել։ Անահիտը, որ նոր-նոր էիր եկել Երևան, մինչև տուն վարձելը տուն տանն էիր մնում։ Էլի Անահիտի, լավ մտածի ինչ նվեր ես անելու Անահիտին հարսանիքի օրը։ Բարևան։ Բարև։ Ան, ամեն ինչ նորմալ է։ Ես իմ, դու ասա, նորմալ է ամեն ինչ։ Բոլիս, լավ։ Անահիտ, աղջիկը տա։ Ծաղիկներ ձյան տակ, վաղը, Արմենիա պրեմիումի եթերում։